Անցելեմ եւ անցնում եմ դժողքի մեջով ամեն օր։ Ես չեմ ուզում, որ նույնը կրկնվի ձեր երեխաների հետ։ Բայց այնինչ անում այս իշխանությունը, այս խունտան թուրքական, որը որ մենք տեսնում ենք ամեն օր հանձնում է մեր հայրենիքի հերթական մասը, այն հողը, որի վրա դեռ չի չորացել մեր երեխաների արյունը, եւ գիտեք, դա մեր ցավը, մեր վիշտը շատ ավելի է խորացնում, քանի որ իսկապես ստացվում է, որ ինչպես ասում էր տիկին Աննա Հակոբյանը, մեր երեխաները զոհվել են հանուն ոչինչի։ Ինչ անում է այս խունտան, իհարկե ընկալելի է, քանի որ ես վստահ եմ այսօր որևէ խելամիտ հայի համար այլևս կասկածից վեր է, որ սա թուրքական ծրագիր է։ Բայց ինձ ավելի շատ սարսափեցնում է մեր համատարած անտարբերությունը։ Ես գրեթե ամեն օր խոսում եմ տարբեր մարդկանց հետ եւ շատ հաճախ լսում եմ այսպիսի ուրեմն պնդումներ, որ մեր փոխարեն արդեն ամեն բան որոշված է, որ ուժային կենտրոնները արդեն որոշել են մեր տեղը, որ մենք ոչինչ չեն կարող փոխել։ Ես ուզում եմ հարց տալ. Եթե ձեր երեխան կամ ձեր մայրը օգնության կարիք ունենան, դուք այդ ժամանակ եւս կասեք, որ ձեզնից ոչինչ կախված չէ եւ ոչինչ չեք կարող անել։ Այդ պարագայում ինչու չեք լսում մեր հայրենիքի ճիչը, ինչու չեք օգնում մեր հողին, մեր ջրին։ Չէ՞ որ որևէ ազգ այս հողի համար այդքան արյուն չի թափել, որքան մենք։ Եվ վերջապես մենք պետք է ապացուցենք, որ մենք ազգ ենք, ոչ թե խառնամբող։ Մենք վերջապես պետք է դասեր քաղենք մեր պատմությունից։ Ես անցյալ օրը հետևում էի թե Աղավնոյում ինչպես են մարդիկ այրում իրենց տները, թե ինչպես էին Արտաշիրիմում անում իրենց հարազատների մասունքները տեղափոխելու համար Հայաստան։ Դուք կարող եք մեկ վարկյան պատկերացնել, որ հաջորդը կարող եք դուք լինել։ Դուք հայրել ձեր քրտինքով ստեղծած ձեր տները։ Ես ստիպված լինել Արտաշիրիմել ձեր հարազատներին։ Բայց ուր պետք է վերաթաղեք, եթե այլևս հայրենիք չի լինելու։ Այո, այնինչ որ կատարվում է Հայաստանում 2018-ից ի վեր, կասկած չկա, որ կոյուղային ժողովրդավարական մարդասպան ուժային կենտրոնների պլանավորածն է։ Բայց ես գիտեմ մի բան, կա մի բան, որը նրանք չեն կարող պլանավորել։ Դա ժողովրդի զարթոնքն է, այդ զարթոնքի հզորալիքը, որը կարող է լինել միայն համախմբման, գիտակցման, սեփական հայրենիքը սիրելու, այն փրկելու ցանկության դեպքում։ Ես կասեմ շատ, այսպես ասած, պրիմիտիվ մի բան, գիտենք, որ մարդկությունը պատմության ընթացքում ինչպիսի ամրոցներ է կառուցել, բերդեր, պատնեշներ, բայց հուշկու հեղեղները դրանք մեկ վարկյանում քշել տարել են։ Եվ նույնը անում է ժողովրդի ցասումը։ Իսկ դրա համար պետք է, որ մենք համախմբվենք, մի կողմ դնենք մեր պարակտվածությունը, քաղաքական ուժերը վեր կանգնեն իրենց քաղաքական անձնային շահերից, մեր եկեղեցին, սփյուռքը, հանրությունը, ամբողջ հայությունը վերջապես միավորվի, քանի որ մենք ոչ թե միայն ժամանակ չունենք, մեր ժամանակը վաղուց ավարտվել է։ Հիմա Բերձորից հետո հաջորդը Սյունիքն է, եթե Սյունիքը չլինի, Հայաստան չի լինելու։ Եվ ինչպես ասեցի, այդ կոյուղային ուժային կենտրոնները, որոնք պլանավորել են այս ամենը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը դադարի գոյություն ունենալուց եւ այն դառնա ընդամենը տրանզիտային տարածք Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերին սպասարկելու համար եւ ոչ միայն, ապա եկեք նրանց ապացուցենք, որ մենք իսկապես ազգ ենք եւ մենք ենք որոշում մեր ճակատագիրը եւ մենք ենք մեր երկրի տերը։ Եվ եկեք ուրեմն վերջին ճիգը գործադրենք եւ քշենք այս թուրքական խունտային։ Խնդրում եմ ժողովուրդ, ես այլևս ոչինչ չունեմ։ Շնորհակալ եմ։